1915 թվականի արհավիրքները ցեղասպանությունը դա լոկ պատմություն չէ։ 105 տարի առաջ կատարված հանցագործությունը ցնցեց ամբողջ մարդկությանը եւ հայ ժողովրդին։ Դա մի իրողություն է, որի մեջով մեզնից յուրաքանչյուրի ընտանիքն է անցել, որի մեջով իմ պապն է անցել, իմ ապուպապն է անցել։ Ով է հիշելու հայոց ցեղասպանությունը։ Այսպես էր արտահայտվում 20-րդ դարի մեկ այլ ոճրագործ։ Մենք հիշում ենք։ Մենք հիշում ենք նաև նրանց, ովքեր վերապրեցին ցեղասպանությունը եւ անցնելով անցյալի անմարդկային տառապանքների միջով շարունակեցին հայոց ճանապարհը։ Մի ժողովուրդ, որ չի ցանկանում մեռնել, նրան սպանելն անհնար է։ Այո, մեր պայքարով ապացուցեցինք ապրելու մեր իրավունքը։ Շատ հաճախ օտարները մեզ հարցնում են. «Միջև երբ եք հիշելու եւ պահանջելու»։ Հիշելով անցյալը, հիշելով մեր վերքերը եւ թողնելով դրանք սպիանալ, մենք պետք է շարժվենք առաջ։ Մենք հասկացանք, որ հայոց պետականության վերականգնումը այլընտրանք չունի։ Հայոց ցեղասպանության զոհերի հիշատակը հարգելու լավագույն եղանակը տնտեսապես հզոր, իրապես անկախ եւ ազատ Հայաստան կառուցելն է։ Մենք պարտավոր ենք համախմբվել, հզորանալ եւ սերունդերին փոխանցել ամուր պետականություն։ Որպեսզի այլևս երբեք չկրկնվի ցեղասպանությունը, պետք է ունենաս անկախ պետություն։ Ճշմարիտ է, որ պատմությունը կրկնվում է։ Իսկ դուք տեսնում եք, թե ինչ է կատարում այսօր մերձավոր Արևելքում, Սիրիայում, Իրաքում։ Մենք պահանջատեր ենք։ Մենք նրանց ասում ենք, որ պահանջատիրությունը միայն հայերի եւ Հայաստանի համար չէ, միայն հիշողությունները փորփրելու համար չէ։ Ինչպես նաև այլընտրանք չունի այն, որ հանցագործություն կատարած պետությունը պետք է հանդիպի իր հատուցման պահին։ Մեր խնդիրը փոքր եւ մտածված քայլերով այդ հանդիպումը կազմակերպել։ Մեր ուժը Հայաստանի, Արցախի եւ Սփյուռքի միասնության մեջ է։ Մեր ուժը ներքին միասնության եւ համերաշխության մեջ է։ Ամեն հայ իր արյան մեջ գրում է այդպիսի պատմություն, ու ամեն մեկը պահանջատեր է այդ արյան կանչով։ Այլևս երբեք մենք պարտավոր ենք։ Մենք պարտավոր ենք։ Başka bir seçeneğiniz yok. Bir gün adaletle yüzleşmelisiniz. Սիրելի հայրենակիցներ, այսօր մենք համայն հայության հետ միասին, ինչպես Հայաստանում, այնպես էլ Հայաստանից դուրս, ոգեկոչում ենք հայոց ցեղասպանության անմեղ զոհերի հիշատակը։ Բացի շերուց, դատապարտելուց եւ ոգեկոչելուց զատ առաջարկում եմ նաեւ ուշադրություն դարձնել մեկ այլ կարևոր հանգամանքի վրա, ինչից իրավամբ արկախված են Հայաստանի ներկան ու ապագան։ Համաշխարհային պատմության փորձը ցույց է տալիս, որ ցեղասպանությունները որպես կանոն ունենում են երկու հիմնական պատճառներ։ Իհարկե, ի թիվս բազմաթիվ այլ պատճառների։ Առաջին պատճառը պետության եւ պետական համակարգի բացակայությունն է, իսկ երկրորդը պետության անարդյունավետ լինելը։ Այսինքն պետությունը որպես այդպեսին կա, բայց դրա ինստիտուտները այնքան անարդյունավետ ու քայքայված են, որ այս կամ այն հանրույթը անխուսափելիորեն կանգնում է ֆիզիկական բնաջնջման սպառնալիքի առջև։ Իհարկե, այս պատճառների շեշտադրումը չի կարող արդարացնել ցեղասպանություն իրագործած որևէ ռեժիմի եւ ազատել պատասխանատվությունից։ Երիցս ոչ։ Ընդհանրապես նշում ենք, որ ցեղասպանության կանխարգելման առաջնային միջոցը պետություն ունենալն է, իսկ երկրորդը արդյունավետ պետություն ունենալը։ Ասվածի համատեքստում արժե նկատել, որ այս ուղղությամբ հայացքն արդեն իսկ արել է իր առաջին քայլը։ Անկախ պետականության վերականգնումն ու Արցախյան գոյամարտը առաջին հերթին հավանական ցեղասպանությունը կանխարգելող նշանակություն ունեին։ Եթե չլիներ Հայաստանի Հանրապետությունը, ապա տրամաբանական է, որ ինչպես Արցախում, այնպես էլ Հայաստանում հայությունը կկանգներ վերստին ցեղասպանվելու սպառնալիքի առջև։ Այս մոտեցումն ընկած է նաև Ղարաբաղյան հակամարտության հիմքում եւ հենց դրանով է հիմնավորվում այն հանգամանքը, որ Արցախի անվտանգության ապահովումն ու երաշխավորումը ներկայումս Հայաստանի Հանրապետության հայության համար ամենակարևոր խնդիրն է։ Գալիս ենք այն եզրակացությանը, որ Հայաստանի Հանրապետությունը հայ ազգին ցեղասպանությունից պաշտպանող միակ գործուն համակարգն է։ Բայց միթե պետության զուտ լինելիությունը բավարար պայման է արտաքին մարտահրավերներից պաշտպանվելու համար։ Իմ համոզմամբ ոչ։ Բավարար պայման չէ։ Արտաքին սպառնալիքներից եւ մարտահրավերներից պաշտպանվելու մյուս կարևոր պայմանը արդյունավետ պետություն ստեղծումն է։ Պետությունը չի կարող հենց այնպես ինքն իր համար գոյություն ունենալ, այն պետք է լինի հզոր, արդյունավետ եւ պատրաստված։ Սա է մեր հիմնական խնդիրը։
հզորացնել Հայաստանը, որը կարողանա պաշտպանել իր քաղաքացիներին եւ երաշխավորել Արցախի անվտանգությունը։ Մյուս արձանագրումը, որ ուզում եմ անել, ավելի շատ բարոյական նշանակություն ունի։ Վստահաբար, եթե անցյալ դարաշրջանի մեծագույն աղետը հայոց ցեղասպանությունը չլիներ, ապա ներկայումս մենք որակական բոլորովին այլ հարթությունում կլինեինք։ Փաստացի մեր ազգի կեսը ոչնչացվել է, իսկ հայրենիքը խլվել։ Այսինքն մենք կորցրել ենք մեր ուժի մարդկային եւ նյութական ռեսուրսների գերակշռող մասը, բայց այս փաստը չպետք է ընկճի եւ թուլացնի մեզ, ընդհակառակը։ Այդ աղետից հետո մենք որպես հավաքականություն պետք է շատ ավելի կազմակերպված եւ հզոր լինենք, գիտակցելով, որ ապրում ենք ոչ միայն ինքներս մեզ համար, այլ նաեւ բոլոր այն մարդկանց փոխարեն, որոնք զոհվեցին։ Այո, մենք ապրում ենք եւ հզոր Հայաստան ենք ստեղծում նաեւ նրանց համար, 1.5 միլիոն հայերի համար։ Հենց սա է մեր լինելիության մեծագույն խորհուրդն ու առաքելությունը, ապելով արժևորելն ու ոգեկոչելը։ Ահա սրանք են իմ ուղեցի հիմնական ազդակները։ Իսկ ցեղասպանության հիշատակի օրը ամենալավ առիթն է այս կարևոր հիմնախնդիրների մասին մտածելու համար։ Ամփոփելով միտքը եւս մեկ անգամ կրկնեմ, ամենակարևոր համահայկական խնդիրը դա հզոր պետություն, պետականություն ունենալն է։ Աշխարհում եւ տարածաշրջանում մրցունակ պետություն, մրցունակ տնտեսություն եւ հայոց բանակ ունենալը, հզոր բանակ ունենալը։ Այլ դեղամիջոց պարզապես չկա եւ չի էլ կարող լինել։ Եվ հենց այս գիտակցումով մենք պետք է ապրենք, ստեղծագործենք միայն ինքներս մեզ, ոչ միայն ինքներս մեզ համար, այլ նաեւ 1.5 միլիոն զոհերի համար։ Եվ հա սա է իմ այսօրվա ուղերձը, որ մենք կարողանանք այս գիտակցումով այսօրը ոգեկոչել հայոց ցեղասպանության 1.5 միլիոն զոհերի հիշատակը։ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախի Հանրապետությանը։